Իմ սիրելի բաժանորդներին, ասեմ բարի երեկո, այսօր առավոտյան նկարահանել էի համեղ ուտեստով հոլովակ ու դիտավորյալ չնշեցի, ինչ որ հիմա ցանկանում եմ ասեմ, գիտեի, որ երկրորդ հոլովակ էլ եմ ունենալու, այդ իսկ պատճառով որոշեցի, որ տեսանյութս սկսեմ շնորհավորական խոսքով այսօր իմ բաժանորդներից, ակտիվ բաժանորդներից, Տիկին Սուսաննայի ծննդյան տոննա, շնորհավորում եմ ձեզ, Տիկին Սուսաննա, լինեք առողջ, երջանիկ, ձեր սիրելիներով շրջապատված, ձեր թորնիկներով շրջապատված, ինձ թվում է կյանքում ամենալավն ու պետքական բանը դա մարդու առողջությունն է, առողջ լինեք, հաջողակ լինեք, մի խոսքով ամենայն բարիքները ձեզ, հիմա անցնենք տեսանյութի երկրորդ մասին, ուրեմն մեկ-մեկ պահանջում եք, չէ, որ իմ ամենօրյա առօրյան կիսեմ ձեր հետ, դե չեմ խոստանում, հարկել չեմ համարում, բայց փոքրիկ հետաքրքիր դրվագներ, մտածում եմ, մեկ-մեկ կնկարահանեմ, հիմա վաղուց էր գիտենք, որ ծանրոց ենք ստանալու, վերջապես այսօր ստացանք մեր ծանրոցը, հիմա կցանկանամ մանրամասնեմ զուտ իմ բալիկի ոգևորությունը ցուցադրելու համար, հիմա անցնենք առաջ. Մի խառնվի թող. Հեռախոս եկա։ Հա, մամի ցկարած փածստեր փո մա։ Ասկա իդեքնես, թե մեքենանս ցանկ։ Եսիմ, դու ինձ կոկնես էլի։ Կոկնես մի հա։ Բայց կարաս տանես։ Հա, տանեմ յո։ Ոնց կտանես։ Մեքենայի բաքը դնեմ։ Մեք, հա, 22։ Սկանե։ Կարո՞մ Ալեքս ջան։ Կարամ, դու կարաս մեն։ Հա, փոսում։ Կարում ես, իմ սիրելի բաժանորդներ, այսօր մեր օրը շատ հետաքրքիր անցավ, անակնկալներով հարուստ, ծանրոցի ենք սպասում, վերջապես եկավ մեր ծանրոցը, ու հիմա նայեք իմ Ալեքսի երջանկությանը, բացի Ալեքս, նայենք, տեսնենք ինչ ունենք մեր ծանրոցում, այդ ինչ է Ալեքս, գալիս դուք, դե հանի, տենանք ինչ ես կա քեզ, ավտո, սպասում էիր, չէ ավտոին, հանի, ինչ կա հանի, նայենք ինչ կա, այդ էլի ավտո, էլի կա միատապուսներ, Այդ ինչ հա։ Ես ինչ ապամ։ Ես ինչ։ Ես ավտուտուս։ Բացի տես ինչ հա։ Մամա դու բացի էրի կարաս օգնես։ Ըգնեմ, ես իմ դու բացի։ Բարակ ունես մի ատպաս։ Դու բացի։ Սգուշ, սգուշ, շատ սգուշ։ Շատ սգուշ, մի խառնելի, հանգիս կարացար, կարակ ունես, չէ, բացի, դու կարաս, ատամները, չէ, չի կարելի ատամով, լավ, բեր օգնը, դե բացի, բայց ես ինչ հա, որ Ալեքս, ավտոբուս, հա, որ, ինքան էլ բինդա պատաթաց, որ Ալեքս, շատ, լավ եսա, Մա, ես երկեմ, ես ձեր եմ այի։ Այ հիմի բացեցի, դե տես ինչ է Ալեքս ճան, այդ ինչ է, զգուշ բացի, կարողա ճարտվող բանը, ես գիտեմ ինչ է, այդ ինչ է։ Հայ
հրախոս։ Ուխտի, հրախոս։ Դեր ինչ ա։ Այդ էլ իրա տուփնա, դե տեսել ինչ կա։ Այդ իրա զարյադնիկն ա, թող։ Ուհմ։ Սեր։ Այդ ինչ ոզիս։ Նվերը։ Հրամնայ։ Նվեր։ Նայենք, վայ ինչ սիրուն նվերը։ Ուհմ։ Ես հրախոս շատ կա։ Այդ ումն ա այդ հրախոսը։ Այդ իմը, այդ է քունը։ Այդ քունն ա։ Ես իմը տամ քեզ, այդ կտաս ինձ։ Հիմա ես հրախոսը որ ես ցույց եմ տվել։ Այդ ինչ ա։ Այդ ինչ ես։ Ես։ Ինչ ես։ Տամ ձեր, ծիրան։ Ծիրանի կանֆետ, դե դիր սեղանի։ Այս մոտ ուղիա ուղարկերին, պապա։ Մոտ ուղտի։ Ով էր ուղարկել Ալեքս։ Պապան։ Պապան։ Ես ուղերակա։ Դե դիր սեղանին նայենք ինչ կա։ Հանայենք։ Ուղտի։ Լավնա Ալեքս։ Ինչ ա գոյա։ Ահա։ Ինչ ա։ Սկուշ, հրախոս, սկուշ, Ալեքսը։ Ես կոնֆետները ուղարկել։ Շատ ա, չէ՞։ Շատ։ Շատ։ Վսյո, էլ բան չկար, Ալեքս։ Կար։ Հեսա ցույց կտա։ Որը։ Ինչ? Ամսեցի կանֆետ։ Կանֆետ։ Հա, երևի։ Ես ինչ ա։ Հա, շատ լավնա։ Ես մաքի դեի մնա։ Այդ սառոչկի հետ ենք կապելու։ Քո սառոչկի գույնի ա։ Չէ՞։ Դե մի փչացնի։ Ուհմ, այ տեսել ինչ կա։ Տեսա՞ր, որ դասերդ խելոկանում ես, այ սենց նվերներ ենք ստան։ Իս ի՞նչ ա, բա։ Էդ ի՞նչ ա։ Կա, կա, դա։ Ահա։ Իս ի՞նչ ա, ուղարկել, բա։ Էդ ի՞նչ ա, լավ էր տեսնում։ Կիլոսյան էր։ Սկյուրիկ ա, ազիս։ Սկյուրիկ ա, ես ո՞նց կարամ բացել։ Ուզում ես բացես, դե դիր սեղանին էսա կբացես։ Կանա կամբաս միածերը։ Բացես նայում էլ ինչ կա։ Ինչը։ Ուզում ես բացես ուտես։ Հա, մամա, բացեմ, սկուտիկ։ Դե բացի, բացի դեն ամկարաս, բացես։ Կանակով, որո, կանակ ես նում չեմ պերել։ Ուր ես գնամ։ Կանակը բերում է։ Այդ էր համով, որն էր համով, որն ես ուզում, որ բացես։ Ես երակա։ Ահա։ Ես կոնֆետը, մատոն, ես էր այդ ավ։ Ահա, բա ես կեզ չեմ ասել, դանակը փոքր երեխաներ, չի կարելի։ Դիս տեղը, բա ես կեզ ոնց եմ ասել։ Ահա, ապրես։ Ես իմ ինչ ենք հավաքելու։ Ջուր ենք հավաքելու։ Հող կարանք լցնենք։ Հող կարանք լցնենք, մա։ Ես ինչ ա։ Խրախոսեր ուղարկեցին։ Ես ինչ ա։ Ես ինչ ա ուղարկել ես պապան։ Նվերը, այդ էլ մամայի նվերն ա։ Սայակն է մամա, թե իմը։ Դու որը կտաս ինձ։ Ես հրամնասա, իդեն իմ է իմը։
Ուհու, դե թող այդ ինձ։ Հա։ Բա ստեղ էլ ի՞նչ կա, չես ուզում դեն ասել ի՞նչ կա ստեղ։ Մոտո։ Բա այս յաշիկը մել բան չկա։ Ի՞նչ։ Ես իմ արի տեսել ստեղ ոչ մի բան չկա։ Հեսա։ Ուհու, լա տես էդ ինչա։ Էս ի՞նչա։ Նա ենք տնանք ի՞նչա։ Երևի կոնֆետ է։ Երևի կոնֆետ է, էլի, հա։ Բա էդ ինչա։ Սր։ Հա, չայ երա, տես ինչ լավ չայ երա։ Այ ես պետք է իրար հետ չայ խմենք, չէ՞։ Մամա, սարան է ներս քնա, հայ։ Համիստեղից ո՞րը ինձ կտաս, Ալեքս։ Ո՞րը ինձ կնվիրես։ Սա քեզ հրարամները, սա քեզ տանկես։ Բա ո՞րն է քոնը։ Այս քոնը ես սարանից նոր ցուց կտամ։ Ուհ։ Ֆոտո։ Ուհ։ Իմոսը դա փոքրի չէ, ռաժաբան։ Ուհ։ Բա ո՞ր կոնֆետը դուր ու տեկավ։ Ո՞րն ես բացել ու ո՞ր ուտես։ Ես կբացեմ։ Ո՞ր կոնֆետը։ Բացի նա այնքանով, հա։ Հա։ Դե բացի։ Ո՞րն ես բացում։ Մկրատով պետքա բացես։ Հա։ Բահմի դու ո՞ր է ինձ նվեր կտաս ստեղից, ինք ինձ նվեր կտաս։ Սա քեզ սրեմը։ Սա էլ իմը։ Բա հեռախոսնում նվեր կտաս։ Հեռախոսը ինձ թե քեզ։ Չես վա, սա էլ իմս։ Էդ քուննա, բա որ ես խնդրեմ չես տա ինձ։ Դա մա խիչ եմ տա։ Ապրիմ Ալեքսանդրը։ Մամ, քեզ կարախոսի որ կա կանչը։ Սա քեզ է դրավերը բա։ Սա ես ես կանքը տեղ որերը բամը։ Ես իմ կապա։ Ես իմ ուզում ես բացի։ Բացի մայ։ Դե բացի։ Մամ, ասա իմ խերախոսը իմնա, թա ես ես կումը։ Զգուշտ է հեռախոսին ցալ տան։ Ուրախացար, որ մեքենաներ ունես, չէ՞։ Հա։ Չէ՞ ասես։ Հեռախոսը ծերն է։ Միացրեցիր։ Հա, միացրեցի։ Այ ես քուխուլիկա։ Միացրեցի, հա։ Էսա որ միա գիմանա, նոր գիմասնեի։ Էրով։ Էրով։ Բահմի չես տա ինձ այդ հեռախոսը։ Դուր ինձ այդ իմնա։ Մամա, սա քուննա, իմնա։ Իմնա, իմը, իմ համարա, դուր ինձ։ Էսա մոս, մամա։ Մամա։ Ջաննա։ Ես չեմ հասկանում։ Ես հա այդ հեռախոսը իմա, քուննա այդ։ Այդ քուննա էս էլ իմնա, դե լավ։ Դե լավ է։ Դե քեզ նվեր։ Հարամներ։ Բա դու ինչ պետք է ասես։ Ձեր աստված։ Չէ, շնո։ Շնորհակալություն, մամ։ Մի հատ էլ պաչիկ, օթային, օթային։ Ապրես։ Մամ։ Իսկ դու այդ հեռախոսը քուննա, մամ։ Հանայ, մոնց ես անում։ Ուս կուրած ու կարաս մի հատ կարաս միացնես։ Դու արդեն միացրիր էլի։ Էլ ինչ եմ ցու միացնում, մամ։ Մամ, շամակարտը մեր չաթա։ Էս որ տատը որ սանգի էր, կես սանգի էիտ որ կասեի։ Հա, էդ տատը զանգիլտի, որ տատի հետ խոսաս։ Հա։ Հասկացա։ Դե լավ, դե ասենք շնորակալություն, օթային։ Պակա։ Դե պակա։